Հունվարի 19-ին ժամը 01:30-ի սահմաններում դեռևս չպարզված հանգամանքներում ՀՐԴՀ-ը բռնկվել Գեղարքունիքի մարզի Ազատ գյուղի տարածքում տեղակայված Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Ն զորամասի ինժեներասակրավորային վաշտի կացարանում։ Չնայած դեպքի վայրում ծավալվել են ՀՐԴ-աշիջման աշխատանքներ, սակայն Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ ՀՐԴ-ի հետևանքով կան զոհեր և վիրավորներ։ Ավելի ուշ Պաշտպանության նախարարությունը հայտնեց, որ նախնական տվյալներով այդ վաշտի կացարանում բռնկված ՀՐԴ-ի հետևանքով զոհվել է 15 զինծառայող, 3 զինծառայողի վիճակը գնահատվում է ծանր։ Այնուհետև հայտարարությամբ հանդես եկավ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության փրկարար ծառայությունը։ Հաղորդագրության համաձայն ահազանգը ստացվել է 01:15-ին, ՀՐԴՀ-ը մեկուսացվել է ժամը 02:58-ին, մարվել 06:30-ին։ Շինությունից դուրս է բերվել 15 դիերենք անց, տարբեր աստիճանի վնասվածքներով տեղափոխվել է Վարդենիս բժշկական կենտրոն։ Իսկ արմունների տեղեկություններով այս պահին իրավապահ համակարգը շտապում է Գեղարքունիքի մարզ։ Նախնական տեղեկություններով վաշտի կացարանում ՀՐԴՀ-ը վառարանից է առաջացել։ Այս իրավիճակի պատճառով Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունում խառնաշփոթ է, բուռն քննարկումներ և առաջիկայում պաշտոնից ազատումներ կլինեն։